Մեզ մոտ թատրոն է լինելու, չէ՞։ Ես ձեզ ասել եմ, գալու է, մի ներկայացում է լինելու, որի անունն է լինելու Էդին սովորում է թռչել։ Դավիթը բերել է, որ մենք մի հատ նախապես ծանոթանանք ինչի մասին է, լավ։ Էդի ջայլամ է և արջուկի մասին է։ Հեսա արջուկի անունն էլ կիմանանք ինչ է, լավ։ Տեսեք, սա Էրնեստ արջուկն է։ Տեսեք, արջուկի անունը Էրնեստ է։ Էդին է։ Էդին թռչուն է։ Դուք ջայլամ տեսել եք։ Ճիշտ է, թռչուն է, բայց նա երբեք չէր թռնում։ Նա ամեն տեղ ոտքով էր գնում։ Տեսեք, Էդին քայլելով է գնում։ Էդի, ինչու չես թռչում։ Որովհետև ոչ ոք չի սովորեցրել թռչել։ Ես քեզ կսովորեցնեմ թռչել։ Այսօր մեր առաջին դասն է սովորելու։ Երբ վախենում են, երբ չգիտեն ինչ անեն, ջայլամները միշտ գլուխը մտցնում են, այսինքն ավազի մեջ են մտցնում, հողերի մեջ։ Այսինքն, ասում է, բացի թևերը, դու վերև բարձրացրու և իջեցնես։ Եկեք փորձենք հələ։ Раз, բոլորը Էդիի նման ձեռքերը բարձրացնում են վերև ու թռնում են հարթակից ցած։ Ստացվեց թռնել։ Էդին էլ չբարձրացավ օդ։ Էրնեստը ստուգում է Էդիի թևերը։ Տեսնելու, հո դրան բան չի պատահել։ Երևի ճիշտ չես թափահարում քո թևերը։ Տեսա, տեսեք։ Ձեռք ա տալիս։ Էրնեստը Էդիի համար թռչելու հնարքներ է մտածում։ Տեսեք, էլ փայտիկներով իր համար հատուկ բաներ ա սարքում։ Տեսեք, հատուկ ոչ փայտիկ էր բերել, կախարդուներ ասում են։